Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում արձագանք հեռուստաընկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Վերջերս Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում խոսելով Արցախի մասին ասել է, որ մի փոքր պետք է իջեցնել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում նշաձողը, այսինքն վերանայել Արցախի անկախության և ինքնորոշման հարցը, այլևէ համաշխարհային հանրությունը չի օգնի Հայաստանին, ըստ Փաշինյանի։ Արցախի ազգային ժողովը այդ առիթով արտահերթ նիստ է հրավիրել և հայտարություն ընդունել, պահանջելով Հայաստանի Հանրապետության իշխանություններից հրաժարվել այդ արցախակործան դիրքորոշումից։ Ի դեպ, հայտարությունը ընդունվել է միաձայն։ Մեծի տան Կիլիկիո կաթողիկոս Տերտեր Արամ Առաջինը, անդրադառնալով Արցախում տիրող իրավիճակին, ասել է, որ Արցախի անկախությունը սակարկության առարկա չի կարող լինել։ Դիմելով Արցախի հայրենակիցներին, Արամ Առաջինը ասել է. Արցախի ժողովուրդ, մենք ձեզ հետ ենք, բարիս ամենազորեղ իմաստով։ Անկախությունը և արդարությունը աստվածատուր արժեքներ և իրավունքներ են։ Արցախի ժողովուրդը հաստատել և ամրապնդել է իր անկախությունը այն հողի վրա, ուր դարեր շարունակ ապրել և ստեղծագործել է, ուստի ժողովրդի անկախությունը չի կարող սակարկության նյութ դառնալ։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստաընկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարհի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղակի բիզնես քարտը։ Քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Վերջերս Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ընդունել էր Հայաստանում Հնդկաստանի դեսպան Կիշան Դանդևային։ Հանդիպանը քննարկվել են պաշտպանական բնագավառում երկկողմ գործակցությանը առնչվող մի շարք հարցեր. ռազմատեխնիկական, ռազմակրթական, մարտական, պատրաստության և խաղապահության ոլորտներում։ Կողմերը կարևորել են Հայաստանի և Հնդկաստանի պաշտպանության նախարարությունների միջև ռազմական համագործակցության մասին համաձայնագրի ստորագրումը։ Միացյալ Նահանգները պատրաստ են օգնել Հայաստանի Հանրապետությանը և Ադրբեջանին համապարփակ խաղաղությանը հասնելու գործում, այդ թվում ԵՀԿ Մինսկի խմբի միջոցով, ասել է Պետդեպարտամենտի մամուլի ծառայության ղեկավար Նեդ Փրայսը։ Ըստ Փրայսի, անկախ նրանից, թե Ռուսաստանը կլինի, թե չի լինի այդ կազմակերպության մեջ, Միացյալ Նահանգները կարող են գործակցել Հայաստանի և Ադրբեջանի հետ երկկողմ հիմունքով և համախոհ գործընկերների հետ, այդ թվում ԵՀԿ Մինսկի խմբի միջոցով խաղաղությանը հասնելու այդ տարածաշրջանում, ասել է Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի մամլո ծառայության ղեկավար Նեդ Փրայսը։ Արձագանք հեռուստաընկերությունը շարունակում է կազմակերպել ճանապարհորդություն դեպի Հայաստան։ Ինչպես համոզվել են արձագանքի հետ նախկինում ճամփորդածները, դուք կմնաք հարմարավետ ու թանկարժեք հյուրանոցներում։ ԱՄՆ երեկո առաջնակարգ ռեստորաններում կվայելեք ձեր ընթրիքը հայկական երաժշտությամբ երկու պարով։ Կայցելեք Հայաստանի տեսարժան վայրերը, կլինեք թատրոններում ու համերգասրահներում, ինչպես նաև երեկօրյա ճամփորդությամբ կմեկնեք Լեռնային Ղարաբաղ։
Եվ ամենակարևորն այն է, որ բոլոր պայմանները ստեղծված են ավելի փոքրիկ խմբով եւ ավելի ջերմ միջավայրում լավագույն ժամանցը ածկացնելու համար։ Եվ այսպես շտապեք զանգահարել Արձագանք հեռուստաընկերություն 201-944-2789 հեռախոսահամարով։ Վստահ եղեք, որ Հայաստան մեկնելու լավագույն ընտրությունը Արձագանքի հետ ճամփորդելն է, որը ձեզ համար արդեն նախապատրաստել է ամենահարմարավետ պայմանները։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ռամադանի ընթրիքին Թուրքիայում հրավիրված օտար երկրադեսպանների հետ հանդիպմանը ասել է, թե Ադրբեջանի կողմից իր հողերի գրավումով տարածաշրջանում խաղաղության համար առիթ է ստեղծվել եւ Հայաստանի հետ անկեղծորեն կարելի է շարունակել այդ հարաբերությունների կարգավորման գործընթացը, իհարկե առանց նախապայմանների, հավելել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Բարի գալուստ, տիկնայք եւ պարոնայք։ Այսօր ոգեշնչվելու է երաժշտական իսկական հանճարի ներկայությամբ, Կոմիտասի ներկայությամբ։ Շատ տարիներ առաջ, երբ դուք դեռ ծնված էլ չէիք, աշխարհի կենտրոնում հայերն ու թուրքերը ապրում էին համերաշխ կյանքով, կող կողքի։ Որտեղից գիտես այդ մեղեդին? Ես թրքուհի եմ, բայց իմ ամենամտերիմ ընկերուհին Սոնան հայուհի էր։ Հետո հայտնվեց Սողոմոնը։ Աստվածային ձայն ունի այս տղան։ Մեր երկիչ որ փուկն է։ Գնանք ինձ հետ տղաս, դուր ձեռքդ։ Մի կզեկուցի, որ տանը հայրենք թաքցնում, բոլորիս կսպանե։ Գրում եմ վախը սրտումս, ամբողջ կայսության տարածքում ակա հայկական ապստամբություններ են, որոնք հասել են նաև Կութինը։ Ստամբուլի Շիշլի թաղամասում գործող հայկական դպրոցի դռան վրա անհայտ անձինք ֆաշիստական սվաստիկա է նկարել, գրել է Ակոս Պարբերականի թղթակից Օհանես Քլիչդաղը։ Քլիչդաղը բողոք է ներկայացրել Թուրքիայի կրթական համակարգին մարդկանց այդ սիմվոլի նշանակությունը եւ լրջությունը չսովորեցնելու համար։ Ըստ Քլիչդաղի, հայոց ցեղասպանությունը զգայուն թեմա է Թուրքիայում, բայց նույնիսկ Հոլոկոստի պատմությունը պատշաճ չի դասավանդվում, որը շատ անհրաժեշտ է լուսաբանման և հետագա սերունդների համար, հավելել է Օհանես Քլիչդաղը։ Արձագանք հեռուստաընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարահանում է հարսանյաց, ծննդյան, մկրտության և այլ անձնական տոնակատարություններ, նկարահանումներ և լուսապատկերներ։ Վերջին երկու տարում մեր նկարահանումները համարվել են լավագույններից Միացյալ Նահանգներում։ Այցելելով մեր կայքը կտեսնենք ժամանակակից հնարքներով ստեղծագործական գեղեցիկ աշխատանքներ։ Օգտվեք մեր ծառայություններից և ստացեք մասնավոր զեղչեր։
Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է ներկայացնում իր բազմապիսի ծառայությունները, պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքից գործող այն վիդեոֆոտոստուդիոն նկարահանում է Հարսանյաս ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեոյի եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին։ Այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ։ Իսկ այցելելով www.aimvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։